Մապատրիս էլ ֆրանսերենիմ հայրենիքն է, Ալբեր Կամյուն է մտքի հեղինակը։ Բարև ձեզ եւ բարի գալուստ հանրային հեռուստաընկերություն։ Ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողովի շրջանակում առաջին ալիքը պատրաստում է հարցազրույցներ ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության անդամ երկրների դեսպանների հետ։ Այսօր մեր հյուրը Ժոնաթան Լակոտն է, Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը։ Բարև ձեզ, պարոն դեսպան։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Իդեպ, ինտերվյուն անգլերեն բառ է, որը ծագում է ֆրանսերենից, այդպես չէ՞։ Անգլերենում շատ բառեր կան, որոնք ֆրանսերենից են փոխառվել։ L'entrevue բառից է, չէ՞։ Ճիշտ այդպես։ Կարծում եք անգլերենը ֆրանսերենի հետ մրցակցության մեջ է։ Ես այդ երկու լեզուները մրցակցության մեջ չէի դիտարկի։ Անգլերենը գոյություն ունի իր էվոլյուցիայով, ֆրանսերենն էլ իր։ Երկուսն էլ կենթանի լեզու են, երկուսն էլ համաշխարհային լեզու։ Ի տարբերություն եվրոպական այլ լեզուների, միայն այս երկուսով են խոսում մոլորակի 5 աշխարհամասերում ու ժողովրդագրական զգալի աճով։ Ինչու է պետք ֆրանսերեն սովորել։ Le français a bien des vertus. La première naturellement c'est de donner accès. Ֆրանսերենը շատ արժանիքներ ունի։ Առաջինը արժեքավոր մշակույթի հետ առնչվելն է, ու ոչ միայն ֆրանսիականի հետ իր ամբողջ պատմական խորությամբ, բայց նաև այլ մշակույթների հետ։ Երբ ֆրանսերենին ես իրապետում, կարող ես կարդալ ու ցանոթանալ արաբ, աֆրիկացի, եվրոպացի գրողների ստեղծագործությունների, լինի ֆրանսիացի, բելգիացի, թե շվեյցարացի։ Այսպիսով մեկ լեզու եւ բազմաթիվ մշակույթներ։ Le français est également la deuxième langue des affaires dans le monde. Ֆրանսերենը նաև բիզնես աշխարհի շփման երկրորդ լեզուն է։ Ֆրանսերենը մի լեզու է, որն ուղղակի զոդող գործիք է։ Աշխարհում ամեն ինչ չէ, որ կարելի է անգլերենով անել։ Ֆրանսերենը նաև գործածվում է իրավական, գիտական ոլորտներում։ Այս լեզուն շատ դռներ է բացում։ Այդ դեպքում ինչ գործեր խորհուրդ կտայիք մեր լսարանին, որ կարդան ու ավելի լավ ճանոթանան ֆրանկոֆոն գրականությանը։ Նրանք, ովքեր իրենց առաջին քայլերն են անում ֆրանսերեն սովորելու համար, կարող են հեշտությամբ կարդալ Saint-Exupéry-ի փոքրիկ իշխանը, թեպետ փոքրիկ ստեղծագործություն է, բայց այն հնարավորություն է տալիս բացահայտել աշխարհի խորությունը ֆրանսերենի հմայքի միջոցով։ Այն բազմաթիվ հորիզոններ է բացում դեպի այն անապատը, որտեղ ոտք դրեց փոքրիկ իշխանը։ Շատերն են սիրում լսել ֆրանսերեն խոսքը, բայց չեն համարցակում սովորել։ Կարծում են, որ բավականին բարդ լեզու է։ Ինչ խորհուրդ կտայիք մեր լսարանին, որ հեշտությամբ ընկալեն լեզուն։ Alors, il faut partir de l'idée que le français est une langue vivante. Ֆրանսերենը, ինչպես ասացի, կենթանի լեզու է։ Պետք չէ լեզուն սովորել տեսականորեն, խորանալ, տարածվել քերականության ու իր բացառությունների մեջ։ Պետք է փորձել սովորել խոսել այն ֆրանսերենով, որն առօրյայում գործածում են ֆրանսիացիներն ու ֆրանսախոսները։ Պետք է հաշվի առնել, որ յուրաքանչյուր ջանք իր վարձատրությունն է ստանում, լինի 1, 2 կամ 6 ամսից, 1 տարուց։ Աճնկատելի է լինում, երբ կիրառում ես ամեն օր, որից հետո գրականության ֆիլմերի միջոցով ամրապնդում ես գիտելիքներդ։ Չմոռանանք, որ այսօր աշխարհում 300 միլիոնից ավելի մարդ խոսում է ֆրանսերեն։ Նրանցից շատերը մեկը մյուսի հետ շփման միջոցով են սովորել։ Ces personnes l'ont appris d'une manière ou d'une autre, il suffit de suivre leur chemin. Mais si je ne trompe pas, vous êtes aussi polyglotte, vous possédez. Եթե չեմ սխալվում, դուք նաև պոլիգլոտ եք, 6 կամ 7 լեզվի եք տիրապետում։ Այս տեսանկյունից ինչ խորհուրդ կտայիք որպես մարդ, որը լավ գիտի ինչպես լեզուներ սովորել։ Qu'il faut essentiellement fonder son apprentissage sur la pratique. Պետք է մեծապես հիմնվել լեզվի գործնական կիրառման վրա։ Օրինակ դիտել այն արվեստի գործերը, այն նույն կինոնակարներն ու մուլտֆիլմերը, որոնք ֆրանսիացիներն են դիտում։ Պետք է կարդալ այն նույն գրքերը ու ոչ միայն զուտ նույն լեզվով խոսելու համար, այլ որ մշակութային նույն մտածելակերպն ունենա, քանի որ լեզուն ոչ միայն բառամթերք ու քերականություն է, այլև աշխահայացք։ Պետք է ըմբռնել, թե ինչ է ասում զրուցակիցը ու մտնել իր աշխարհն ու կիսել իր արժեքները։ Մի հումոր կա, չգիտեմ, լսել եք թե ոչ, ասում են ֆրանսիացիները թվեր չեն սիրում, հաշվում են մինչև 69 ու կանգ են առնում, այդպես է։ Դա ֆրանսերենի առանձնահատկությունն է, բայց եթե սովորեք ֆրանսերեն, ապա կարող եք սովորել նաև բելգիական, շվեյցարական ֆրանսերենը։ 60-ից հետո գալիս է սեպտանտ, օկտանտ, նոնանտ, եւ ավելի հեշտ է քան ասել սուասանդիս, կյատխվան, կյատխվնդիս։ Տեսնում եք, ֆրանսերենը ֆրանկոֆոնիայում կարող է ավելի հեշտ լինել, քան իր հայրենի հողում։ Մեր ոչ ֆրանկոֆոն լուսարանի համար կարող եք բացատրել 1 կամ 2 բառ, որպեսզի հետաքրքրություն առաջանա ֆրանսերեն սովորել։
Ահա ձեզ տետր ու գրիչ, կարող եք գրել ու մեզ բացատրել դրանց նշանակությունը։ Donc tout d'abord, je vais choisir le mot culture. Առաջինը կընտրեմ կյուլտուղ բառը։ Մշակույթը ֆրանսերենում եւ ֆրանկոֆոնիայում շատ նշանակալի բառ է։ Աշխարհում Ֆրանսիան առաջինն է մշակույթի նախարար ունեցել։ Իսկ թե ինչ է մշակույթը, այս բառին մինչեւ այժմ այդքան էլ լավ բացատրություն չի տրվել։ Ես մշակույթ բառի բացատրություն ինքնաիրացում սահմանումը կտամ, այսինքն ամեն ոք մշակույթի իր սեփական բացատրությունը կարող է տալ։ Մեկի համար կարող է լինել խոհանոցը, մյուսի համար արվեստն է։ Տեխնիկական գիտական երևույթները այսպես մարդը զարգացած է, երբ կարողանում է մշակույթ բառի սահմանումը տալ։ Երկրորդ բառը, որ կսովորեցնեմ, դիպլոմասին է։ Դիվանագիտություն։ Այո, այս բառն ամենից լավ պետք է մարդիկ իմանան։ Որպես սահմանում կտամ պատերազմի մեկնարկի վերջին փուլը՝ դիվանագիտություն, արվեստ, որը կարող է կասեցնել բարբարոսությունը։ Ահա երկու բառ, որոնք մեծապես թանկ են բոլոր ֆրանսախոսների համար։ Merci. Շնորհակալություն, հետաքրքիր էր։ Անհնարինը ֆրանսերեն չէ։ Համամիտ եք Նապոլեոնի այս մտքի հետ։ Միանշանակ։ Նապոլեոնը ասույթների մեծ վարպետ է եղել։ Հաճախ կյանքի օրինակներով են նա դրանք ստեղծել։ Եթե լեզվագիտական տեսանկյունից ասեմ, ապա գրեթե չկա մի իրականություն, որը ֆրանսերենով հնարավոր չլինի նկարագրել։ Իսկ ընդհանրապես ասենք, մենք սիրում ենք այս աքսիոմով ապրել, եւ սա լավ խթան է բոլոր նրանց համար, ովքեր խոսում են ֆրանսերեն։ Ինչպիսի նպատակներ ունի Ֆրանսիան աշխարհում ֆրանսերենի տարածման, ինչպես նաեւ ֆրանկոֆոնիայի կազմակերպությունն ավելի տեսանելի դարձնելու համար։ Ֆրանսիան գիտակցում է, որ միայն ինքը չէ, որ կրում է ֆրանսերենը։ Կար ժամանակ, որ Ֆրանսիան ֆրանկոֆոնիայի մասին քիչ էր մտածում։ Աշխարհում ամենուրեք նշվում էր ֆրանսախոսության տոնը, բացի Ֆրանսիայից, տարօրինակ կերպով։ Այժմ Ֆրանսիան իրեն հաշիվ է տալիս, որ ինքը ֆրանկոֆոնիայի մաս է, եւ մենք միասնական պետք է ֆրանսերենը ներառենք տարբեր մշակույթներում։ Սա այսօրվա ֆրանսիացու գլխավոր խաղաթուղթն է, որ գիտի իր մայրենի լեզվից բացի ընդունում է աշխարհի այլ մշակույթներ։ Քիչ առաջ նշեցի դիպլոմասի բառը։ Իրականում ֆրանսիական դիվանագիտության մեջ մշակույթը բացարձակ նախապատվություն ունի, քանի որ կարծում ենք, որ դիվանագիտությունը կառուցվում է նախևառաջ մշակույթի ու արժեքների միջոցով։ Մենք արժևորում ենք ֆրանսերենը նաև տարբեր հարթակներում ու նախաձեռնություններում։ Օրինակ, տնտեսական աշխարհում շատ լավ կդիտարկվի, որ 17-րդ գագաթնաժողովի ընթացքում Երևանը կհյուրընկալի տնտեսական ֆորումը։ Այն ցույց կտա ֆրանսերենի կարևորությունը բիզնեսում։ D'ailleurs cette année lors de la journée de la francophonie, Իտեպ այս տարի ֆրանկոֆոնիայի տոնին մարտի 20-ին Էմանուել Մակրոնն իր ելույթի ընթացքում ասաց, որ նրանք, ովքեր խոսում են ֆրանսերեն, հարուստ են ձեր մեկնաբանությունը։ Votre commentaire. Exactement, je pense que parler le français c'est une richesse. Միանշանակ, խոսել ֆրանսերեն հարստություն է, ու ոչ միայն դրա համար, որ մարդը մեկ լեզու ավելի գիտի, այլ որ մեկ այլ աշխարհի շփման հնարավորություն ունի։ Ֆրանսերեն սովորելը մարդուն թույլ է տալիս առնչվել պատմական, փիլիսոփայական, բարոյագիտական գաղափարների հետ, որոնք ֆրանսերեն նկրում։ Մարդու իրավունքների հավասարության արժեքներ։ Այս ամենը ֆրանսերենի մեջ կա, ինչպես վերջին 200 տարվա ընթացքում, այնպես էլ լուսավորիչների վերածննդի ժամանակաշրջաններում։ Սկսել ֆրանսերեն սովորել նշանակում է ընդունել, որ շուտով ստեղծելու եք նոր ինքնություն։ Իսկ ո՞րն է այդ ինքնությունը։ Դա բազմակողմանի ինքնություն է, որը մեծ տեղ է տալիս մշակույթին, կրթությանը, մտնել լուսավորիչներից մեզ փոխանցված համակարգի մեջ։ Ասում են, որ ֆրանկոֆոնիայում մենք իրար ճանաչում ենք միմիայն բազմալեզվության շնորհիվ։ Այդպես է։ Ֆրանկոֆոնիան եւ բազմալեզվությունը երկվորյակ են։ Մեր նախագահը այս տեսակետն է առաջ տանում։ Ֆրանսիան ոչ մի հավակնություն չունի ֆրանսերենը գերիշխող դարձնելու այս կամ այն լեզվի նկատմամբ, կամ փոխարինելու մեկ այլ լեզվի։ Կարծում ենք, որ միալեզվությունը ապագա չունի այս աշխարհում։ Մենք 7 միլիարդ բնակչություն ենք։ Այս դարի վերջին կանխատեսված է, որ կլինենք 11 միլիարդ։ Տարօրինակ է, բայց որքան մոլորակի բնակիչների թիվը մեծանում է, այդքան լեզուների օգտագործումը կրճատվում է։ Աշխարհը պետք է բազմալեզվության մեջ հաղորդակցվի։ Ես առաջինն եմ մարդկանց խորհուրդ տալիս խոսել անգլերեն, ռուսերեն, չինարեն կամ արաբերեն, բայց նաև սովորել ֆրանսերեն, քանի որ պետք է սովորել համաշխարհային այս մեծ լեզուն։ Ավելի լավ հասկացված լինել հնարավոր չէ առանց բազմալեզվության։ Ինչ կարող է Հայաստանը ֆրանկոֆոնիային տալ եւ հակառակը։ L'Arménie peut beaucoup apporter à la francophonie.
Հայաստանը շատ բան կարող է տալ։ Նախևառաջ Հայաստանը բազմալեզու ազգ ունեցող երկրի օրինակ է։ Այն օրվանից, երբ այստեղ եմ, չեմ հանդիպել միայն մեկ լեզվով խոսող հայի։ Դուք երկու, հաճախ երեք լեզվի եք տիրապետում։ Հայաստանն ապացույց է մեզ համար, կրթական համակարգով հաջողությամբ, հաճախ մեծ հաջողությամբ սովորել շատ լեզուներ։ Սա ուժեղ ուղերձ է, որ բազմալեզու երկիրը կարող է հյուրընկալել ֆրանկոֆոնիայի գագաթնաժողով։ Բացի այդ, վեհաժողովն այստեղ կազմակերպելով ֆրանկոֆոնիան բերում ենք մի հողի վրա, որը պատմականորեն ֆրանսախոս չէ, ընդ որում ամբողջ տարածաշրջանը, և սա մեծապես կարևոր է։ Առաջին անգամ է, որ ֆրանկոֆոնիան նախկին խորհրդային միության անդամ երկրում է անցկացվում, ինչպես նաև առաջին անգամ է անցկացվում միջին արևելքում։ Հայաստանի ոչ մի հարևան երբեք ֆրանկոֆոնիայի գագաթնաժողով չի հյուրընկալել։ Ինչպես ասացի, ֆրանսերենը ոչ միայն լեզու է, այլև արժեքներ։ Հետևաբար, հյուրընկալելով գագաթնաժողովը, այս արժեքները բերում ենք Երևան, ինչպես նաև այս տարածաշրջան։ Երևանը շատ գեղեցիկ քաղաք է, և այստեղից հնարավոր է սփռել ֆրանկոֆոնիայի արժեքները։ Եվ այդ արժեքներն արդեն որդեգրել են այստեղ։ Ces valeurs sont partagées plus que jamais. Հիմա ավելի քան երբեք։ Վերջերս Հայաստանը հեղափոխություն տեսավ։ Ֆրանկոֆոնիան իրեն կզգա ինչպես իր տանը։ Քանի որ խոսի ժողովրդաբարությունից, մարդու իրավունքներից, երիտասարդների դերից, տղամարդկին իրավահավասարությունից, քաղաքացիական հասարակությունից։ Այս թեմաներով է ապրում ֆրանկոֆոնիան, և այս թեմաները Երևանում կողջունեն։ Vous êtes français et l'existence Դուք ֆրանսիացի եք, ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գոյությունը ձեզ ինչ է տալիս։ Alors la France est un parmi 84 Ֆրանսիան մեկն է կազմակերպության անդամ ու դիտորդ 84 երկրներից։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը համեստության նշան է։ Ֆրանսիան ֆրանսերենի մենաշնորհ չունի։ Ֆրանսիան այլևս ֆրանսախոս ամենամեծ ու հայտնի երկիրը չէ։ Հիմա հայտնի է Կոնգոն։ Փարիզը ամենամեծ ֆրանսախոս քաղաքը չէ, հիմա Կինշասան է։ Տեսնում ենք, որ մեր լեզուն զարգանում է անդամ երկրների բնակչության հետ միասին։ Ուզում եմ հարցնել, ֆրանկոֆոնիան տարբեր ասպեկտներից է կազմված, ինստիտուցիոնալ, տնտեսական, մշակութային, ինչ եք կարծում, կարող է մի օր այն դառնալ մարդասիրության և բարեկամության կամուրջ ՆԱՏՕ-ի, ՄԱԿ-ի, ԵԱՏՄ-ի միջև։ Alors effectivement, l'organisation de la francophonie est un peu hors norme au milieu de la famille. Իրավի, ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը դուրս է միջազգային կազմակերպությունների նորմերից, որևէ երկիր չունի ճնշում մեկ այլ երկրի նկատմամբ։ Այն չի ստեղծվել ինչ-որ մեկի դեմ։ Ֆրանկոֆոնիան բաց կառույց է։ Երևանի գագաթնաժողովին կուսումնասիրվի այլ երկրների անդամակցության հնարավորությունը, հետևաբար ֆրանկոֆոնիայի ընտանիքը մեծանում է։ Սա միմյանց օգնելու կազմակերպություն է։ Միջազգային հարթակում ֆրանկոֆոնիան առանձնակի դեր ունի, որը կարող է գրավիչ լինել բազմաթիվ կառավարությունների համար։ Այն քարոզում է համերաշխություն ու գործակցություն։ Մի քանի ամիս առաջ Ֆրանսիան օնլայն հարթակ բացեց, որտեղ յուրաքանչյուրը կարող էր իր առաջարկություններն անել աշխարհում ֆրանսերենը զարգացնելու համար։ Ինչպիսի արդյունքներ եղան։ Donc la France a lancé cette grande consultation numérique. Մեծ խորհրդակցությունը կոչվում էր «Ես նույնպես ֆրանսերեն եմ խոսում»։ Որի ընթացքում աշխարհի տարբեր անկյուններից բազմաթիվ առաջարկություններ եղան, շատ հայտեր եղան։ Est-ce qu'on a trouvé des propositions? Հետաքրքիր առաջարկներ եղան, կարող եք թվարկել մի քանիսը։ Alors il y a effectivement une volonté de Ցանկանում էին ֆրանկոֆոն համալսարանական ցանցը զարգացնել։ Գիտենք եվրոպական Erasmus ծրագրի հաջողությունը, որը նպաստում է աշխարհի ֆրանկոֆոն համալսարանների փոխանակման ծրագրին։ Այստեղ Հայաստանի խաղաթուղթը կարող է լինել Երևանի ֆրանսիական համալսարանը, որը ոչ միայն հյուրընկալում է հայաստանցիների, այլև տարբեր երկրների ուսանողների։ Ինչ հայերեն բառեր եք սովորել այս ընթացքում։ Շատ են, բայց մեկը կա, որի հանդեպ մեծ վերաբերմունք ունեմ, և որը խորհրդանշական է։ Փյունիկ։ Le Phénix. Parce que je trouve qu'il est très symbolique de la Կարծում եմ շատ խորհրդանշական է Հայաստանի համար։ Նա բազմիցս քանդվել ու նորոգվել է, բայց երբեք չի վերացել։ Merci. La grenade est l'un des symboles. Նուրը Հայաստանի կարևոր խորհրդանիշներից մեկն է, եւ կա նաեւ 17-րդ գագաթնաժողովի տարբերանշանի վրա։ Մենք մեր բոլոր հյուրերին նուր ենք նվիրում. Offre la grenade à tous nos invités.
Այն խորհրդանշում է խաղաղությունն ու բարգավաճումը։ Ձեզ խաղաղություն եմ նվիրում։ Merci beaucoup. C'est un très beau symbole. Շնորհակալություն։ Շատ գեղեցիկ է։ Կարծում եմ Հայաստանը իսկապես լավ առիթ ունի այն գովազդելու համար։ Ինչ է խաղաղությունը Ֆրանսիայի համար։ Խաղաղությունը Ֆրանսիայի հիմնական նպատակներից մեկն է։ Մենք 20-րդ դարից դասեր ենք քաղել։ Մենք պատմական հաշտեցում ենք ունեցել մեր հարևանների, հատկապես Գերմանիայի հետ։ Ուղերձ ունենք, որ երկու երկրների միջև այլևս ոչ մի ճշնամություն չկա, և որը վերացել է ոչ միայն խաղաղությամբ, այլև գործակցությամբ, որը կարող է օրինակ լինել բոլորի համար։ Ինչպես պետք է պահպանել խաղաղությունը։ Il faut considérer qu'elle n'est jamais acquise. Պետք է ամեն նոր սերնդի սովորեցնել խաղաղության, որն արվում է առօրյայում։ Ու ոչ միայն Ֆրանսիայի ու Գերմանիայի, այլև բոլոր եվրոպական երկրների միջև։ Պետք է իմանալ, ինչ է տեղի ունեցել անցյալում, պահանջկոտ լինել կրթության համար, թույլ տալ սովորել միմյանց լեզուն, նպաստել դպրոցական ու համալսարանական փոխանակման ծրագրերին, ճամփորդություններին և ջահը փոխանցել գալիք սերնդին։ Շնորհակալություն մեզ հետ լինելու համար։ Մեր հյուրը Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ժոնաթան Լակոտն էր։ Au revoir. C'était soutien.